Դու հավանաբար արդեն գիտես այնպիսի հարթակներ, ինչպիսիք են iHerb-ը, AliExpress-ը, դու խորհուրդ ես տալիս ինչ-որ ապրանք ընկերոջդ ու կարող ես ստանալ փոքր բոնուս։ Լավ է, բայց սովորաբար դա լինում է մեկ անգամ։ Ցանցային մարքեթինգի ընկերությունները տրամադրում են շատ ավելին։ Դրա համար էլ ես ընտրեցի այդ բիզնեսի ուղղությունը։ Ես եկամուտ ստանում եմ ոչ միայն այն մարդկանց գնումներից, ում անձամբ ես եմ հրավիրել, այլ ստանում եմ բոնուս նաև իմ թիմի մարդկանց և նրանց թիմերի գնումներից։ Անձնական հրավերների դեպքում մինչև 23%, իսկ թիմի շրջանառությունից 5-ից 10%։ Այստեղ աշխատում է ուժեղ լծակ։ Մեկ մարդը չի կարող անել այն, ինչ կարող են անել հարյուրավոր մարդիկ միասին, ու ավելի լավ է ունենալ փոքր տոկոս մեծ թիմից, քան միանշանակ անել ամբողջ աշխատանքը ինքնուրույն։ Բարձր որակի արտադրանք, անհատական մոտեցում, մարդիկ ստանում են արդյունք, գոհ են մնում, խորհուրդ են տալիս ուրիշներին։ Այսպես բիզնեսը բնական ձևով աճում է։ Պետք է միայն հեռախոս, դու գրանցվում ես իմ հղումով, ստանում ես քո անձնական հղումը ու սկսում ես կիսվել ապրանքներով ու հնարավորություններով ուրիշ մարդկանց հետ։ Մնացած ամեն ինչ անում է ընկերությունը՝ առաքում, պահեստավորում, փաթեթավորում, աջակցություն, կայք, գովազդ, նվերներ, ակցիաներ և այլն։ Դու չունես ռիսկ, չունես պահեստ, ամեն ինչ թափանցիկ է։ Վճարումները կատարվում են ամեն 21 օրը մեկ։ Քո եկամուտը կախված է միայն քեզանից, սահմանափակումներ չկան։ Ցանկանում ես փորձել, գրիր «ստարտ» բառը անձնական կամ քոմենտարներում, որպեսզի ծանոթանաս այս հնարավորության հետ։